Հայ ժողովուրդ, ես քեզ եմ դիմում։ Կանգնած ես մեծ վտանգի առաջ, օրհասական է քո վիճակը, և դու պատմության թատերաբեմից հեռանալու շեմին ես կամ ընթացքի մեջ, և այստեղ ոչ մի չափազանցություն չկա, որովհետև քո տան դռները լայնորեն բացել են քո ողերիմ թշնամու առջև, և այդ բացողը ներսից է, և որպիսի քո տան գողը, քո եզը երթիկի չանի, վաղը մայիսի 26-ին, ժամը 16-ին եկ հանրապետության հրապարակ, որովհետև դա է միակ ուղին փրկվելու այն բռնապետությունից, որը այսօր Հայաստանի դիմագիծն է իբրև ժողովրդավարական պետության, չակերտյալ ժողովրդավարական պետության, որովհետև ժողովուրդները իրենց կյանքում շատ են տեսել բռնապետություններ, մեր բռնապետությունը եզակի է իր տեսակի մեջ, այս բռնապետությունը բռնապետություն է իր ժողովրդի դեմ և խոնար և հաշտվողական իր ողերիմ թշնամու դեմ և առաջնորդվում է տարօրինակ մի մտածողությամբ, որքան շատ ենք տալիս, այնքան անվտանգ ենք, մինչև մեր ոչնչացումը, և ուրեմն վաղը վճռորոշ օր է, կամ վճռորոշ գործողությունների առաջին օրն է, մի ալարիր, կարկուտ լինի թե անձրև, ամպ լինի թե արև, հյուսիսում լինես թե արավում, արևելքում լինես թե արևմուտքում, արի հանրապետության հրապարակ, մենք բոլորս այնտեղ ենք լինելու, և մեր փրկությունը, մեր հավաքական ամբողջության